Ռաբիսը դուրս եկավ ժողովրդի ծոցից, տարածվեց Հայաստանում, պատտվեց ողջ աշխարհում ու վերադարձավ տուն։ Ավելին, անտարբեր չմնաց անգամ օր ներքի մրցույթի նկատմամբ։ Ինչ ունենաս? Օրնե։ Հիմնը։ Ես առաջին իմ երկերից գուզեի։ Դարերով կանգնում ես անկախ Հայաստան, իմ պապերի հանգավան անվախ Հայաստան։ Կենդանության օրոք Արամ Ասատյանը արդեն համարվում էր Ռաբիսի արքան, հայ գուսան, հազար երգի հեղինակ էր, նրա մահը գուժեց հանրապետության գլխավոր լրատվամիջոցը։ Արամ Ասատրյանի երկրպագունները այսօր վերջին հրաժեշտ են տվել իրենց ուրախ և տխուր օրերի սրտակից երգչին։